Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ։ Հիշում եք ինչի մասին էր Մատրիցա ֆիլմը կամ ավելի շուտ որտեղ էին այդ իրադարձությունները ծավալվում։ Այդ տարածքը հողեղեն չէր, այլ վիրտուալ։ Կոչվում է կիբերտարածություն։ Մարդիկ հենց այդտեղ էլ ծնվում են։ Այդ աշխարհում կան երկու տեսակ մարդիկ. Սիստեմի կարգու կանոնի պահապանները կամ գործակալները եւ այն մարդիկ, որոնք մի անգամ դուրս են եկել մատրիցայից, նորից մտել այդ տարածք, բայց ի տարբերություն գործակալների ունեն անսահմանափակ հնարավորություններ։ Եվս մեկ մատչելի օրինակով բացատրեմ, կիբերտարածությունը ինտերնետը չէ։ Այս եզրույթը գործածում ենք նկարագրելու այն օբյեկտները, որոնք գտնվում են ինտերնետի աշխարհում, օրինակ վեբ կայքը, եթե կարելի ասել։ Քաղաքականություն, գեոպոլիտիկա, տնտեսություն, մեծ պետությունների շահեր, հակառուսաստան, անգլոսաքսերի տարածաշրջանային շահեր, թյուրքական գործոնի ռեաբիլիտացիա։ Անցած 5-6 ամսում անընդհատ քննարկել ենք, վելուցել եւ քաղաքական կանխատեսումներ արել։ Քիչ, բայց խոսել ենք նաև պատերազմի ամենակարևոր բաղադրիչներից մեկի՝ կիբերտիրույթում հայկական մտքի թռիչքի եւ ադրբեջանականի հակադարձ քայլերի մասին։ Այնտեղ այդ տիրույթում մինչեւ 2018 թվականը եւ շուտով կհիմնավորեմ ինչու մինչեւ 18-ի իշխանապողությունը։ Մինչեւ 18-ն այնտեղ կար հայ-ադրբեջանական կատաղի պայքար, մրցակցություն։ Հայկականն ուներ ակնհայտ առավելություն, որը զիջեց դիրքերը ադրբեջանականին, փաշինյանական անհասկանալի եւ միտումնավոր ձախողման տանող քաղաքականության պատճառով։ Արցախի վերջին պատերազմում գիտական եւ հետազոտական բաղադրիչները ամբողջությամբ անտեսվել էին։ Կիբերանվտանգության ոլորտում մեր ունեցած առավելությունը վերջին 3 տարում փաշինյանական խունտան այնպես մսխեց, որ այս պատերազմում թուրքերն ու ադրբեջանցիներն ունեցան առավելություն եւ մարդուժից մինչեւ տեխնիկա, տեղեկատվական հարթակ ու պատերազմ ադրբեջանցին ունեցավ մեծ առավելություն։ Կիբերտարածությունում ունենք շատ անելիքներ վերականգնելու մեր անգնահատելի ռեսուրսը եւ այդ դարձյալ դարձնելու շոշափելի։ Ցավալի է, բայց փաստ ստեղծելով առանձին նախարարություն, անունն էլ դնելով բարձր տեխնոլոգիաների նախարարություն եւ չզբաղվել կիբերտարածքում հայկական շահի պաշտպանությամբ, նվազագույնը անխելքություն է կամ էլ ձախողակի իմիջի շարունակություն։ Կիբերտարածությունում քաշ ունենալը հեշտ գործ չէ։ Անցած 10 տարում բոլոր կառավարություններն ասել են, որ ՏՏ ոլորտը մեզ համար առաջնահերթություն է, հարկային արտոնություններ են տվել, որ ծրագրավորողների դեֆիցիտ ունենք, որ Լուսաօքի Կարեն Վարդանյանն օրը 10 անգամ այս աշխարհեր գնում գալիս այն աշխարհ, բացատրելով արմատ լաբորատորիաների անհրաժեշտությունը, որ կարևոր է փող ծախսել եւ մեծ արդյունքի հասնել։ Նախկիների ժամանակ հանդիպել էր փոքր խոչընդոտների, բայց այդուհանդերձ կարողանում էր աշխատել։ Նույնիսկ պաշտպանության նախարարության հետ գործակցության մի քանի փորձ ունեցավ, մի մասը հաջողվեց, մյուս մասը ոչ, բայց Նիկոլի ժամանակներում հայկական ճարտարագիտական միտքը ոչ մի ակնառու հաջողության չհասավ, կամ պարզապես այդ մտքին տեղ չտրվեց։ Ավելին ասեմ, արմատի փողը կտրեցին, կոռուպցիայի դեմ պայքար խաղացին, մրցակցային ու չգիտեմ ինչ ասացին, էլ գխներից ինչ ասես մոգոնեցին, նույն Վարդանյանի հետևից են կան, մի խոսքով։ Կարևորը պոտենցիալն ունենք, բայց ամենավատն այն է, որ այդ ներուժը համակարգված չի աշխատում։ IT-ի համայնքը 10 մասի է բաժանված։ Նախարարությունն էլ ոչ նորմալ ծրագիր ունի նրանց միավորելու, ոչ էլ կարողանում է համակարգողի դեր ստանձնել։ IT ոլորտի մարդիկ կայացած մարդիկ են, մտածում եւ գործում են ինտերնետի արագությամբ։ Քան այսօրվա վարչարարները իրենց սև սպիտակ աշխարհով, կարծրատիպերով եւ բյուրոկրատական բեռով ու ապրելակերպով։ Ինձ համար կիբերտարածությունը եւ աշխարհի բոլոր տարածությունները, որտեղ ունեմ մուտք,
Պարտադիր պիտի ծառայի իմ զույգ պետությունների եւ ժողովրդի անվտանգությանը։ Ուստի եւ ինտերնետի եւ կիբերտարածության հայկական մասնաբաժինը պիտի ծառայի հայկական շարունակականությանը, թե հողեղեն, թե հոգեվոր, թե վիրտուալ տարածությունում։ Այստեղից էլ եզրակացություն։ Հայկական մտավոր պոտենցիալը պիտի սինքրոն աշխատի մեր պետության պաշտպանական բլոկի բոլոր օղակների հետ, դիեզերքից մինչև ակնայի սահման ապահովելու հայկական անվտանգություն։ Մինչև Փաշինյանական ժամանակները մեր պետությունն ակտիվորեն աշխատում էր այս ուղղությամբ։ Հասկացել էին թեմայի կարևորությունը, լրջությունը, հրատապությունը, մանավանդ 2016-ի ապրիլից հետո։ Ապրիլյանի կարևորագույն դասերից մեկն էլ հենց սա կարելի է համարել, որ մեր պետությունը, որպես քաղաքական համակարգի գլխավոր ինստիտուտ, տեսավ եւ որսաց անհրաժեշտությունը ակտիվացնելու կիբերտարածությունում իր ռեսուրսները եւ այդ տիրույթում աշխատանքը չթողեց անհատների հույսին, ենթոզիաստների հայրենանվիրությանը, այլ այն դարձրեց ինստիտուցիոնալ, սխեմատիկ, հստակ մտածողությամբ եւ գործողություններով։ 2017-ին, օրինակ, մեր զինված ուժերի զարգացման պլանը մշակվեց առաջիկա 6-7 տարվա կտրվածքով, որի մեջ մտնում էին հայկական ռազմական զինուժի ընդհանրապես փոփոխությունները նոր սերնդի ԱԹՍ-ներից մինչեւ հավելյալ փող ռազմարդյունաբերությանու եւ կիբեր անվտանգությունում, կիբերտարածությունում լուրջ ու կատարելագործված աշխատանքի։ Այդ ծրագրերը մտան գզրոցներ 2018-ից հետո։ Փաշինյանի համար առաջնահերթությունները այլ էին եւ հիմա են։ Քանդելու պրոցեսը սկսվեց համաժողովրդական էйֆորիայի օրերին։ Նա մարդկանց կերակրեց սև սպիտակով, նախկիններից ազատվելու համար դատարան փակեց ազգային ժողովի դարպասներ եւ այլուր, այնինչ տակից իր գործն անում էին կվազի պրոֆեսիոնալները, որոնք բարեփոխում անվանտակ քանդեցին եղածը։ Նախկիների մերժելու պրոցեսը ինչ որտեղ ինձ համարել է ընդունելի։ Քաղաքական գործընթաց է եւ բնական է, որ կարող ես ընդունել կամ չընդունել ինչ որ պաշտոնյայի։ Բայց մերժել պետության կատարած աշխատանքը, ժխտել, որ գոյություն ունի ինստիտուցիոնալ հիշողություն, արդեն օրը ցերեկով հանցագործություն է։ Դու կարող ես չսիրել կամ մերժել ինչ-որ մեկին, բայց այդ մեկի ենթակայությամբ գործող հազարավոր հայրենակիցների աշխատանքը, քրտնաջան աշխատանքը մերժել նշանակում է լինել տգետ եւ ընկեր Փանջունի։ Փանջունին ու Փաշինյանը այս հարցում էլ են սինքրոն մտածում։ Փաշինյանը նշանակեց ազգային անվտանգության խորհրդի քարտուղարի, որն այդ կառույցը տակն ու վրա արեց, փոխեց ոտից գլուխ։ Պաշտոնին նշանակեց Բրիտանիայում եւ Միացյալ Նահանգներում մի քանի տրեյնինգ անցած անգլերեն լավ խոսող, բայց հայկական իրականությունից կտրված ջահելների, որոնք Հայաստանի անվտանգության սպառնալիքների մասին գիտեն անգամ, որքան ես քվանտային ֆիզիկայի մասին, իսկ ես առանց ուսադիրներս ընկնելու կասեմ, չեմ հասկանում։ Անվտանգության խորհրդում սիրողական մոտեցումներ էին ցուցաբերում անվտանգային ռազմավարությանը, պաշտպանական դոկտրինին, Հայաստանի ու Արցախի շուրջ ստեղծված սպառնալիքները չեզոքացնելուն եւ կանխելուն։ Ավելին ասեմ, նրանք 2.5 տարի շարունակ տարբեր դեմքերով ու գրանտ մուրացողներով ու մարսողներով Facebook-ներից մինչև սպասարկումների հեռուստաեթեր փորձում էին համոզել, որ Հայաստանը չպետք է ունենա հորիզոնական ճշնամիներ իդեմս Ադրբեջանի եւ Թուրքիայի, որ մենք այլևս տղա չենք, չենք կարողանալու պահել Արցախը, դրա համար էլ պիտի տարածները զիջենք, հոգ չէ, պատերազմով թե առանց, բայց պիտի զիջենք, որպեսի պրոցեսը տեղից շարժվի։ Բազմիցս ասել եմ, որ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ մենք գնալու ենք հարաբերությունների կարգավորման, սակայն ոչ իգին մեր զույգ պետությունների եւ մեր ժողովրդի անվտանգության։ Իսկ գիտեք ինչ է պետք անել, որպեսզի պրոցեսը տեղից շարժվի։ Անհրաժեշտ է գնալ հին Չինաստան, որտեղ ռազմագիտության համաշխարհային դասական Սունց Զին 2500 տարի առաջ հստակ ձևակերպել էր։ Եթե ուզում ես երկիր քանդել,
պաշտպանության կարևորագույն գործը վստահիր դիլետանտներին։ Անվտանգության խորհրդի ամբողջ կառուցվածքը, փիլիսոփայությունը, աշխատանքի մեխանիզմը, հիերարխիան, կադրային քաղաքականությունը, միջգերատեսչական հարաբերությունների բնույթը ոտից գլուխ եւ ամբողջությամբ փոխվեց 2018-ից հետո։ Եվ հասանք մի վիճակի, երբ մեր պաշտպանական համակարգը չի կարողանում պրոֆեսիոնալ մակարդակով պաշտպանել մեզ կիբերհարձակումներից։ Ապրիլի քարորիայից հետո մենք ձևավորեցինք տեղեկատվական անվտանգության ռազմավարություն եւ դրանից բխող ծրագրեր։ Փաշինյանենք փոշիացրին դրանք եւ հիմա չգիտեմ էսթետիկական որևէ հաճույքը զգում են դիցուկ տեսնելով որ Կիրթու գրագետ Ալիևը ոդկը սեղմելով գերիների թեմայի կոշտուկին մեր աչքերի մեջ նայելով ասում է որ գերիներ չկան Ալիևն էլ գնում է մի ցուցահանդեսի բացման խնդրեմ նայեք որտեղ հայկական տեխնիկայի ավարն է ցուցադրվում Եվ մոմից պատրաստված հայ զինվորներ տանկերի եւ զրահամեքենների վրա։ Աննա Սարգսյան, դատարկություն, հայոց կիբերտարածությունում։ Արցախի վերջին պատերազմում Հայաստանը պարտվեց կիբերտարածությունում, չկար կիբերանվտանգություն, կամ էլ ամենացածր մակարդակի վրա էր։ Չկար համապարփակ մոտեցում։ Չկար մշակված ռազմավարություն եւ տարբեր պետական կառույցներ չունեին հստակ պատկերացում ինչ ռազմավարության շրջանակում իրենք ինչ նպատակի պետք է հասնեին։ Կար ավելի շատ ինչ-որ քաոտիկ քայլեր տարբեր կառույցների կողմից, անվտանգության խորհուրդը ինչ-որ քայլեր անում, անվտանգության ծառայությունը, նկատում ազգային անվտանգության ծառայությունը, ոստիկանությունը, որոշակի գործառույթներ ուներ, սակայն չկար միասնական ռազմավարություն եւ չկար տեսլական, որի արդեն շրջանակներում նշված կառույցները եւ նաեւ այլ կառույցներ համապատասխան գործողություններ պետք է ձեռնարկեն։ Իսկ չհամակարգված աշխատանքը բնականաբար դրական արդյունքների չի կարող հանգեցնել։ Նոր իշխանությունը առաքելությանը հավատարիմ մաքրեց հների թողածը։ Հենց 2018-ին լուծարվեց պաշտպանության նախարարությանը կից գործող կիբերանվտանգության կենտրոնը։ Հենց դա էլ փորձագետների խոսքով դարձավ պատճառներից մեկը անօթաչուների դեմ պայքարը ձախողելու համար։ Նույն 18 թվականին անվտանգության խորհուրդը մերժեց նաև պաշտպանության նախարարության վերլուծաբանների ներկայացրած կիբերանվտանգության նախագիծը, ինչու չկա պատասխան։ Կիբերանվտանգության ազգային ռազմավարության նախագծի հետ կապված աշխատանքը բավականին երկար ժամանակ մշակված եւ մանրակրկիտորեն, այսպես ասած, վերանայված, փորձակննված արտասահմանյան գործընկերների հետ աշխատանք էր, հաշվի առնելով լավագույն փորձը։ Չեմ կարող ասել ինչու չընդունվեց, բայց ընդհանրապես կարծում եմ, որ Հայաստանում նմանատիպ աշխատանքների կատարման համար կա մասնագիտական ներուժի պակաս մի փոքր։ 2018-ից ազգբանակը դարձավ ռազմատենչ փաստաթուղթ, իսկ անվտանգության խորհրդի նոր կազմը, որը ոլորտին տիրապետում էր ցածր դասարանցու մակարդակով, որոշեց դնել անվտանգության նոր հիմքեր, հների ծրագիրն անհետաքրքիր էր նորերին։ Միայն ազգային անվտանգության ռազմավարության մեջ ինչ-որ էջ, որը կիբերանվտանգությանը վերաբերվում, դա դեռ չի նշանակում, որ կիբերանվտանգությունը կարևորվում է։ Կիբերանվտանգությունը ես կհամարեի կարևորված, անկախ նրանից համապատասխան փաստաթուղթը կլիներ լիարժեք, համապարփակ, համապետական թե ոչ, եթե այն գոնե գոյություն ունենար։ Հետ պատերազմյան Հայաստանում դեռ շատ ջրեր կհոսեն, պետք է դասեր քաղել պատմությունից։ Այս պահին ոլորտի գլխավոր խնդիրը համապետական քաղաքականության մշակումն ու ներդրումն է։ Կիբերանվտանգություն տերմինը միայն մի երկու տեղ գործածելով ազգային անվտանգություն չեն կապահովում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ։ Դուք դիտում եք Երեկոյան լուրեր Աբրահամ Գասպարյանի հետ կիբերանվտանգության եւ ընդհանրապես կիբերտարածությունում հայկական ներկայության կամ ամայության մասին գլխավոր խնդիրը, որը կարծում եմ հետ պատերազմյան շրջանում պետք է լրջորեն վերաբերվել։ Դրան քննարկելու եմ ոլորտի գիտակներից մեկի հետ, պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի, բարև ձեզ, պարոն Զաքարյան։ Բարև ձեզ։ Ընդհանրապես կիբերանվտանգություն, կիբերտարածություն, թեև քիչ առաջ ես ինվելուցական խոսքում փորձեցի ներկայացնել, բայց կխնդրեի նաև որպես մասնագետ ավելի հարամաչելի դարձնել։ Որքան է դա առնչվում շարքային քաղաքացուն եւ պետությանը։ Ընդհանրապես ժամանակակից աշխարհում կիբերտարածությունը որպես ընդհանուր մեկ միասնական տարածություն դարել է նաեւ այդ տարածության մեջ բախումների, տարաձայնությունների, հակամարտությունների, տարբեր շահերի դեմ անընդհատ պայքարի
միասնական տարածք եւ յուրաքանչյուր պետություն բնականաբար իր կիբերտարածությունն է սահմանել։ Մենք երբ որ 2017 թվականին ընդունվեց տեղեկատվական անվտանգության ազգային ռազմավարությունը, այնտեղ հստակ նաեւ հասկացությունների մեջ մեկնաբանվում է, որոնք են կիբերտարածությունը, կիբերանվտանգության հիմնական խնդիրները, այդ ուղղությամբ պետության անհրաժեշտ քաղաքականությունը, կիբերռեսուրսները, որոնք որ անմիջական եւ անընդհատ պաշտպանության խնդիր ունեն, և ընդհանուր առմամբ կիբերհանցագործություններ, կիբերահաբեկչություններ, կիբերհարձակումներ, բոլոր իրենց ձևակերպումներով խոր ուսումնասիրությունների արդյունքում պետական այդ առաջնորդող փաստաթուղթը դրվել է պետության կառավարման օղակների գործածության մեջ, որը ցավոք այսօր ուղղակի մոռացության է մատնվել, և մասնագետները, երբ որ խոսում ենք, բավականին լուրջ ռիսկեր են առաջացել կիբերտիրույթում Հայաստանի Հանրապետության համար։ Որոնք են այդ ռիսկերը։ Տեսեք, թվում է, թե զուտ միայն մասնագետների խմբին պետք է հետաքրքրի կիբերանվտանգության խնդիրները, բայց իրականում այսօրվա աշխարհում կիբերանվտանգությունից կախված է նույնիսկ սովորական ջուր սպառողի, էլեկտրաէներգիա սպառողի, կապի ծառայություններից օգտվողների խնդիրները, որտեղ կիբերհանցագործությունները կամ կիբերհարձակումների միջոցով կարող են ուղղակի շարքից հանել այս կամ այն պետության կամ նրա մի մասի, կամ նրա ինչ-որ մի համակարգի որևէ ենթակառուցված ամբողջությամբ, վերածել քաոսի, վերածել անկառավարելիության։ Դրա միջոցով նաև կիբերտարածքում կոնկրետ հակակարողություններ իրականացնել, կիբերտարածքում օգտագործել տարբեր տիպի մանյովրներ։ Այս վերջերս նաև որ ադրբեջանցները Երևանի տարբեր փողոցների անվանումներն են փոխում, տաքսի ծառայությունները իրար խառնում։ Այո, դա հենց այն կիբերհարձակումներն են, որոնք անընդհատ իրականացվելու։ Ինչու է դա իրականացվում, որովհետև մեր պետության մեջ չկան, չեն գործում կիբերռեսուրսների կառավարման ազգային համակարգերը։ 2017 թվականին Պաշտպանության նախարարության Պաշտպանական ազգային հետազոտական համալսարանը մշակել էր կիբերռեսուրսների, այո, դրոյի ինստիտուտը, գեներալ լեյտենանտ Քոթանջյանի գլխավորությամբ մշակել էր կիբերռեսուրսների կառավարման ազգային ռազմավարություն, որը բավական հաջողված փաստաթուղթ էր, եւ Պաշտպանության նախարարության խողովակներով նաեւ տրամադրվել էր պետական մյուս գերատեսչություններին, որպեսզի նրանք էլ յուրաքանչյուրը կարողանան ներգրավված լինել այդ պրոցեսի մեջ։ 18-24 թվականների արդիականացման, զինված ուժերի արդիականացման ծրագրում նաեւ նախատեսված էր մի շատ կարևոր դրույթ՝ տեղեկատվական տեխնոլոգիաների միասնական համակարգում ձևավորելու, ըստ որի անհրաժեշտ էր, որպեսզի յուրաքանչյուր գերատեսչություն, նախարարություն կամ պետական այլ հաստատություն առնվազն ղեկավարի տեղակալի մակարդակով կարողանար համակարգեր տեղեկատվական տեխնոլոգիաների միասնական գործածության խնդիրները, ներողություն, տեղեկատվական տեխնոլոգիաները պետությունում մինչև 18 թվականը համարում էր լուրջ գործիքակազմ, որի միջոցով ռազմարդյունաբերություն պիտի զարգանա, ռազմավարություն, ամեն ինչ։ Հիմա բարձր տեխնոլոգիաների նախարարություն են ստեղծել։ Այսօրվա աշխարհի ամբողջ կարողությունները, լավ, ամբողջը չասենք, կարողությունների 95%-ը գտնվում է կիբերտիրույթում, գտնվում է համացանցային տիրույթում։ Բոլոր գործարքները, օպերացիաները, տեղեկատվական հաղորդակցությունը, կապը, օնլայն առևտրից սկսած, այո, ամեն ինչը գտնվում է կիբերտիրույթում, եւ յուրաքանչյուր պետություն արդեն 2010 թվականից սկսած, երբ որ առաջին կիբերպատերազմները սկսեցին գործածության մեջ դրվել, լուրջ ռեսուրսներ են դնում, եւ կազմակերպական, եւ իրավական, եւ քաղաքական, եւ նյութական ռեսուրս ներեն դնում իրենց կիբերտարածություններն անվտանգ պահելու համար։ Դուք կարել եք պետությունը, նոր իշխանությունը ինչու հրաժարվեց այդ ամենից։ Նոր իշխանությունը, նոր իշխանությունը հենց ամբողջ խնդիրն է, որ նրանք ընդհանրապես սովորական ամենապարզ գործողությունները ենթադրող համակարգերն են քանդելել, ուր մնաց այդ բարդ համակարգերը, որոնք որ մեր անվտանգությունն են։ Տեսեք, այսօրվա ընդհանուր առմամբ պատերազմները աշխարհին հայտնի են 4 ոլորտներում, հա՞, ցամաքային, օթային, ծովային և տիեզերական։ Կիբերտարածքում պատերազմներն արդեն դարել են 5-րդ ոլորտը, որոնք շատ ավելի լուրջ վնասներ կարող են հասցնել այս կամ այն պետությանը, քան զինված ուժերի հակամարտությունը կամ թեժ պատերազմական գործողությունները։ Եվ այս առումով այսքան անգործություն, այսքան անլրջություն, եւ ընդհանրապես անլրջացնել մակարդակը մինչեւ այսօր, նախկին ներկա, չգիտեմ ինչ, հիմար պատմություններ քարոզել հասարակությանը, չզբաղվելով լուրջ խնդիրներով, դա նշանակում է, որ այս մարդիկ ուղղակի բոլոր ոլորտներում եկել են պետությունը քննելով ձեզ հետ, բայց քան որ դուք եզերք նշեցիք, պարոն Զաքարյան, ես կարծում եմ, որ
Ընդհանրապես կիբերտիրույթում հայկական ներկայությունը ուժեղացնելու համար մեր պետությունը գոնե անցած տարիներին դեզերքում հայկական լոկացիան պիտի կարողանար իր համար ճշտել արբանյակային կապի միջոցով կարողանալ նաև բանակի արդիականացման խնդիրը լուծել, որպեսզի վերջին պատերազմում նման այսպես հիմար վիճակում չհայտնվի։ Միանշանակ, նաև երբ որ ես ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում էի, մենք վավերացրել ենք 5 միջազգային պայմանագիր, որով Հայաստանը կարողանում էր նաև դիեզերքում կապուղիներից մի շարք կապուղիներից օգտվելու հնարավորություն ձեռք բերել։ Դրա գործնական կիրառական փուլը 1-2 տարի անհրաժեշտ էր, որպեսզի դա բանանի։ Մեր իշխանության ժամանակ արդեն այդ ուղղությամբ գործնական քայլեր արվում էր, սրանք եկան դա էլ ընդհանրապես շարքից հանեցին, չգիտեմ որ դարակներում են արդեն մոռացել այդ խնդիրները, բայց ամենալուրջ խնդիրները, որոնք որ Հայաստանին կշիռ էին տալու, որոնք որ վերջապես տեղեկատվական ոլորտում, տեխնոլոգիական զարգացման ոլորտում, այդ թվում նաև վենչուրային և ստարտափային գործունեության մեջ շատ լուրջ ներուժ էին հաղորդելու Հայաստանի կարողություններին։ Չեմ ասում, թե աշխարհի տասնյակի կամ հինգյակի մեջ էինք հայտնվելու, բայց այն ամենայնիվ մեր կիբեր ռեսուրսների պաշտպանության և նրանց լիարժեք անվտանգության ապահովման համար հատկապես զինուժի ոլորտում, հատկապես պաշտպանական համակարգի ոլորտում, որտեղ այսպես կոչված կրիտիկական տեղեկատվական անվտանգային տիրույթն է համարվում, որտեղ գտնվում են ամենաթանկ ինֆորմացիաներ, հա, որտեղ կիբերշպիոնաժը այսօր շատ տարածված երևույթ է, հենց դրանով պայմանավորված էլ նաև զինված ուժերի հատուկ ստորաբաժանումներն են հիմնականում կիբեր զբաղվում, այո, կիբեր պատերազմներով եւ կիբեր զորքերով տնորինում, այնպես ինչպես Իսրայելում, Միացյալ Նահանգներում, Գերմանիայում, Չինաստանում եւ շատ ուրիշ։ Մենք մի ռեպորտաժ ենք դիտել, պարոն Զաքարյան, ինչեւ այդ մի հարց խնդրում եմ կարճ հակիչ պատասխանեք։ Դրո ինստիտուտի ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտի գեներալ Քոթանջյանի գլխավորած այսպես ամբողջ process-ը վերջին 10 տարում, իսկ ես հետևել եմ այդ process-ին անհամեստություն չլինի, բայց նաև իմ համեստ մասնակցությունն եմ ունեցել, մենք հասցրինք ձեզ հետ միասին նաև այնպիսի վիճակի, որ այո, ապրիլյան պատերազմից հետո Հայաստանը պատրաստ էր լուրջ ոստույն կատարել, որովհետև կիբեր հանցագործությունը կամ կիբեր հարձակումների ադրբեջանական թուրքական ձեռագրին մենք կարողանում էինք այսպես պաշտպանվել, բազմաթիվ հարձակումներ են եղել, բայց այդ ժամանակ հարձակումները դուք էլ գիտեք դդոսով կլիներ կամ չգիտեմ ինչ-որ մի գերատեսչության համակարգիչ վարի կտային պարզապես, տվյալների բազա կմտնեին, մերոնք կարողանում էին շատ արագ վերականգնել, չեզոքացնել։ Հիմա ադրբեջանցին մտնում է արդեն քո քաղաքի քարտեզ, ինքը մտել է այն ենթակառուցվածքներ, որտեղ եթե 3-4 տարի առաջ փորձեինք ասել, որ նման բան է եղել, մեր IT ոլորտը կասեր չի կարող պատահել նման բան, հիմա հաշտվել ենք այս իրականությանը։ Դե սա ամենացավալին է, որ մեր հետ կարող էր պատահել, այսինքն սա նշանակում է, որ Հայաստանը տեղեկատվական տեխնոլոգիաների կամ կիբերանվտանգության տեսակետից անպաշտպան այնքան, որ նույնիսկ աֆրիկյան երկրները կարող են արդեն խոցելի գործողություններ իրականացնել, չեմ ասում մնացած բաները, բայց այո, գեներալ Քոթանջյանի հետ, պարոն Քոթանջյանի հետ մենք բավական երկար աշխատել ենք այդ ուղղությամբ, բավական ինտենսիվ իմ համակարգման ոլորտում էր գտնվում այդ աշխատանքները որպես փոխնախարար, եւ մենք նույնիսկ հաշվի առնելով ապրիլյան ռազմական գործողությունների փորձը կարողացել ենք ստեղծել մի փաստաթուղթ, որ բոլոր գերատեսչությունները պատերազմի եւ ամիջական սպառնալիքի ընթացքում ինչպես են կարողանում ամբողջությամբ ապահովագրել տեղեկատվական անվտանգության ուղղված բոլոր խնդիրները, բոլոր բացերը, այո։ Ինչը որ ցավոք գործածության չդրվեց, փոխարենը մենք տեսանք այս աշնանային պատերազմում ինչպեսի խայտառակ նաև հոգեբանական, նաև ապատեղեկատվական մի հսկայական բազա աշխատեց, որ արդյունքում հաստատականացվեց, չկարողացած իր թայմինգը ընտրել թուրքական եւ ադրբեջանական սայթերի գործը։ Եթե չլիներ կոնկրետ նաև առիթից օգտվելով, ասեմ, թող ուրիշ կերպ չընկալվի, ձեր հեռուստաընկերության մասնագիտական խումբը, լրագրողական աշխատանքը, թիրախավորված լսարանները, ճիշտ ուղղորդվող տեղեկատվական հոսքեր աշխատ անկը օտար երկրալրատվամիջոցների հետ եւ նաեւ մի շարք էլի կազմակերպություններ իրենց անձնական մասնագիտ կազմակերպական նախաձեռնություններով փորձեցին փակել այդ տիրույթը, բայց այնուամենայնիվ պետությունը աբսուրդ է, հա, հանդիսացավ ամենամեծ խոչընդոտողը այդ տիրույթի։ Այն դեպքում, երբ որից պետությունը արդեն իսկ ունենալով այդ մեխանիզմները, մենք ամբողջը մշակել ենք եւ ամբողջը պատրաստ
բոլոր գերատեսչությունները, որոնք որ այդտեղ անելիք ունեին, բոլորը մասնակցել են այդ աշխատանքին։ Սրանք եկան, վերջ, նախկինը մոռացանք։ Նախկինը մերժելով նաև ինստիտուցիոնալ հիշողությունը մերժել, այս տիրույթում ընդհանրապես երկու պետություն, որոնք մասնագիտորեն իմ ուսումնասիրությունների հետազոտությունների տիրույթ եմ գտնվել, տիրույթում տասնյակ տարուց ավելի խոսքը Իրանի և Իսրայելի մասին է, որոնք շատ լուրջ առաջընթաց են գրանցել կիբերհանցագործությունների կանխման, կիբերտիրույթում ակտիվ աշխատանքի։ Վերջերս մեր տարածաշրջանում, գիտեք, իրանական նավահանգստի հետ կապված, իրանա-իսրայելական կոնֆլիկտը, այո, դարձյալ եկել է առաջնային պլան, առաջարկում եմ միասին դիտել մի տեսանյութ, որտեղ կամփոփենք ինչ է տեղի ունեցել, և կիբերտիրույթում իսրայելցիներն ու իրանցիները ինչպես են միմյանց դեմ կատաղի պայքարում։ Դիտեք իմ գործընկեր Վովա Ավսեփյանի պատրաստած տեսանյութը, որից հետո կվերադառնանք և կշարունակեմ զրույցը պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի հետ։ Միջուկային պայթյուն, թե կիբերհարցակում իրանական Նաթան Զիուրանի հարստացման կենտրոնը հոսանքազրկվեց, թե պայթեց, ինչ է եղել իրականում։ Եթե իրենք խոսում են, որ պիտի արդեն սանդրիֆուգներ փոխեն, այսինքն դեռ շատ լուրջ բան է տեղի ունեցել, պայթյունը տեղի ունեցել, և մեծ մաս գործող սանդրիֆուգները շարքից դուրս են եկել։ Նաթանզի միջուկային կենտրոնի վրա իսրայելի գրոհը նորություն չէ։ Երուսաղեմը դեռ 2007-ին էր պլանավորել պայթեցնել միջուկային հսկան Թեհրանից վրեջ լուծելու համար։ Այս հարցակումով Իսրայելը փորձում է Իրանին ատամ ցույց տալ միջուկային ծրագրերից հեռու մնալու համար։ Վերջին գրոհը մեծամասնապես կարել է պայմանավորել Վեննայում Իրանի միջուկային համաձայնագրի շուրջ ընթացող բանակցությունների ակտիվացման հանգամանքով Իրան Միացյալ Նահանգներ բանակցությունները, որի նպատակն է Միացյալ Նահանգների վերադարձը միջուկային համաձայնագիր և Իրանի դեմ պատժամիջոցների չեղարկումը։ Իրանը առանձնապես շատ չի խոսում միջուկային միջադեպի մասին, զոհերի ու վիրավորների մասին միայն բացասական լուրեր կան։ Երկրները դժգոհ են Իրանի ուրանի հարստացման ծավալներից, վախենում են Իրանը ուրանը կարող է զենք դարձնել։ Միջազգային հանրությունը Իրանի հետ խնդիր ունի հենց նույն այդ ուրանի հարստացման հետ։ Եթե 5% հարստացվի ուրանը, արդեն որպես հոսանք արտադրելու և ինչ-որ բան արդեն բավարարում է։ Եթե Իրանը ձգտում է, որ այդ ուրանը միջև 20% հարստացնի, այսինքն ինչ-որ հետին նպատակներ ունի, ինչ-որ զինամթերքների մեջ օգտագործելու համար։ Իրան-Իսրայել հարցակումները նոր չեն, երկու երկիրն էլ իրենց մասին իրար հիշեցնում են հաճախակի։ Կիբերանվտանգության հարցում այս երկրներն իրար չեն զիջում, բայց սրանք վտանգավոր խաղեր են նաև տարածաշրջանի համար, հատկապես միջուկային անվտանգության տեսանկյունից։ Այստեղ առավելությունները իսրայելի կողմն են, վերջին շրջանում առավել հաճախակի են սկսել խոսել ինքնուրույն գործելու տարբերակը թիրախային ռազմական գործողությունների տեսքով, ընդ որում այս եղանակը ևս վերջին շրջանում շատ ավելի պարբերաբար է քննարկվում։ Իսրայելը փորձում է բոլորից անկախ հասնել Իրանին միջուկային ծրագրից հետ քաշել, մանավանդ որ Ամերիկան արդեն սկսել է հերվից խոսել Իրանի հետ նաև պատժամիջոցները հանելու մասին։ Վովա Հովսեփյան, Սուրեն Պողոսյան, ԱրմՆյուզ։ Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ ԱրմՆյուզի եթերում Երեկոյան լուրերն Աբրահամ Գասպարյանի հետ, իմ հյուրը պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանը։ Պարոն Զաքարյան, Իսրայելի և Իրանի հակամարտության թեժացմանը հետևեցինք, կիբերտիրույթում իրենք այսօր իրենց խոսքն ասում են աշխարհի մակարդակով։ Հայկականը որտեղ է։ Հայկականը որպես այդպիսին բացակայում է։ Տեսեք, նորից էլի վերադառնալով մեր հիմնական սպառնալիքներին, առանձնացնենք երեք կարևոր խնդիր, որոնք որ կիբերտիրույթում ռիսկերի կառավարման և անվտանգության ապահովման հետ են կապված։ Առաջինը դա սեմանտիկ հարվածներն են, որոնք ուղված են ուղիղ այն ծրագրային ապահովմանը, որոնք որ ամբողջությամբ ապահովում են նորմալ բնականոն գործունեությունը, համակարգի աշխատանքը, ամբողջ էլեկտրոնային տիրույթում։ Երկրորդը դա սինտակտիկ հարվածներն են, որոնք որ կապուղիների և հաղորդուղիների, այսինքն տեղեկատվության անվտանգ փոխանցման, օրինակներով խոսենք, որպեսի պարզ լինի։
Օրինակ ասենք, եթե բանկային համակարգը վերցնենք, սինտակտիկ հարվածների պարագայում, ուղղակի ամբողջ այդ բանկային փոխանցումները եւ դրանց բնականոն գործունեությունն է բանանելու։ Նույն բանի սեմանտիկ հարվածների դեպքում ամբողջ ծրագրային օպերացիոն համակարգը պարալիզացվելու եւ ֆիզիկական հարվածներ, որը ամենաբարդ եւ ամենամեծն է, այսինքն բոլոր օգտագործողների, անհատների, նրանց սարքավորումների, նրանց համակարգիչներին։ Հիմա մենք գիտենք, որ շատ ու շատ խնդիրներ այդ թվում նաեւ կրթական օնլայն դիտույթում են, չէ՞, իրականացվում։ Եվ ֆիզիկական հարվածների դեպքում ուղղակի համակարգիչներ կարող են շարքից դուրս գալ եւ նաեւ, ասենք, այն հեռախոսները, որոնք որ մարդիկ օգտագործում են, դրանց անվտանգ օգտագործման գործընթացները կարող են Facebook-յան, հայկական տիրույթի տասնյակ հազարավորների տվյալները։ Մենք պատերազմի ինչ-որ մի փուլից անցան արդեն նույնիսկ հրամանատարման համակարգը բջջային հեռախոսներով էր արվում, որը անմիջական արդեն հաղորդակցում է նաև անօթաչու թռչող սարքերին, անօթաչու ավիացիային, նրանց տեղորոշման մնացած բոլոր խնդիրների հետ կապված։ 16-ին էլ այդպիսի բան եղավ, բոլորս հիշում ենք, հաղորդակցություններ էին գալիս, զանգեր էին գալիս։ Այո, այո, դա հակառակորդի կողմից հենց կիբերտարածության մեջ պրովոկացիաներ են, որոնք որպեսզի դրանց չենթարկվես, նախ առաջինը պետք է ունենաս անհրաժեշտ պաշտպանական համակարգ, որ դա չհասնի սպարողին։ Երկրորդ, եթե հասնի սպարողին, սպարող արդեն պետք է նախապես կրթված եւ տեղեկացված լինի, այսինքն դինեն մեթոդական ուղեցույցներ, որոնք մշակվում են անպատասխան կառույցների կողմից եւ ազգային անվտանգության խորհրդում ավանդության են արժանանում։ Այսինքն դա հսկայական մի տիրույթ է, որը անհրաժեշտ է կանոնակարգել, անհրաժեշտ է նրա ուղղությամբ համապատասխան քաղաքականություն մշակել պետության կողմից, ամենօրյա վերահսկողություն իրականացվի այդ քաղաքականության ամբողջ ռեսուրսները եւ մասնավոր ոլորտի ռեսուրսները եւ պետական ոլորտի ռեսուրսները մեկտեղվեն եւ համակարգված միջգերատեսչական գործակցությունը կա։ Իսկ այդ միջգերատեսչական գործակցությունը պետք է այդ վերահսկողությունը իրականացնի։ Չկա, ուղղակի գոյություն չունի։ Եթե մենք ազգային անվտանգության ծառայության հետ ենք այսպես վարվում, մենք Քիրվայոսյան ենք գնում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, գուցե մենք խնդիր չունենք։ Ոչ, հենց եթե գնում ենք այդ Քիրվայոսյան բարեկամության դրոշի տակ, որի տակ էլ մեր բոլոր սպառնալիքները կուտակվելու են, հենց այդ բարեկամության ավանդակ ավելի մեծ սպառնալիք ենք ունենալու, քան երբ որ մեր զինված ուժերը վերահսկողություն են իրականացնում Ջաբրայելի եւ Ֆիզուլի հորադիզի մատուցներում։ Եվ հենց այդ տիրույթում էլ պետք չի արձակումներ անել։ Ամբողջությամբ հենց եւ Թուրքիան եւ Ադրբեջանը կարողանալու են տվյալների մուտք ունենալ։ Այո, տվյալների մուտք ունենալ եւ կիբերտարածք եւ անընդհատ պարալիզացնել այս կամ այն ոլորտի աշխատանք։ Մենք գնում ենք բանակի նոր մոդելի ձևավորման։ Թեև իշխանությունը կես նախադասություն չի ասել այդ ամենի մասին, թեև փախուստի են դիմում, չեն խոսում, կիսատ-պռատ իրենց վարած քաղաքականության նման, այսպես պատառիկներ են ինֆորմացիոն դաշտ գցում, որ մեր բանակը պիտի լինի մոբիլ 20-25 հազարանոց, կամ չգիտեմ ինչ թվականակը պետք է կրճատել, Արցախում փորձում են նաև զարկերակը ստուգել, տեսնեն հասարակական արձագանքը ինչպես կլինի եւ այլն։ Մենք այդուհանդերձ ընդունենք, որ եթե շարունակում ենք այս քաղաքականությունը եւ հանրային դիմադրողականություն չի կարողանում դիմադրել ի վերջո այս թուրք-ադրբեջանական շահերը սպասարկող իշխանության քաղաքականությանը, մենք, չգիտեմ, ունենալու ենք ամորֆ մի բանակ, անուն դնելու ենք զինված ուժեր, գուցե պրոֆեսիոնալ, այսպես շատ հնչեղ լինի, գունեղ փաթեթավորման, բայց ըստ էության շատ խոցելի զինված ուժեր, որտեղ կիբեր անվտանգության առումով ինքը ոչինչ չունի անելու։ Ժամանակակից բանակ ձևավորելու գործում, որպես արդեն պաշտպանության նախկին փոխնախարար, ոլորտի խնդիրներին տիրապետող մարդու, արդյոք մենք կունենանք այնպիսի ժամանակակից բանակ, որտեղ այդ ձեր մատնանշած խնդիրները լուծված կլինեն։ Նախ բանակը կործանող իշխանությունից ակնկալել բանակի բարեփոխում, այդ ֆանտաստիկայի ժանրից է։ Նման բան մենք չենք կարող անել, նույնիսկ չունեն համապատասխան մշակված ռազմավարություն, հայեցակարգային փաստաթղթեր, բոլոր այն փոփոխությունները, որոնք պետք է իրականացնել։ Ավելին ասեմ, նույնիսկ չեն կարողացել մինչև այսօր վերագնահատել բոլոր այն կորուստները եւ այն ռեալ իրավիճակը, որ մենք ասել ունենք մեր պաշտպանական համակարգում։ Սա այս իրավիճակում գտնվող կառավարության պայմաններում,
այն գլխավոր շտաբը, որը պահանջում է կառավարության հրաժարականը եւ այս միջավայրը, մթնոլորտը, որ մենք ունենք այս իշխանությունների հետ կապված, բնականաբար այդեղ որևէ լուրջ, նույնիսկ անլուրջ բան ակնկալել ուղղակի պետք չէ։ Հիմա մենք կարող ենք ունենալ այն բանակը, որը որ մեզ մեր անվտանգային միջավայր ամբողջությամբ ապահովելը, որպես առանցք իհարկե պարտավոր ենք, ոչ թե կարող ենք, այլ պարտավոր ենք։ Ինչ պոտենցիալ ունենք։ Մենք ունենք բավական մեծ պոտենցիալ եւ նաեւ հայկական սփյուռքը ունի կիբերանվտանգության ոլորտում եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում մեծ ներուժ։ Եթե հիշում եք 2017 թվականին Հայաստան սփյուռք համահայկական հերթական համաժողովի մի բլոկն էլ ամբողջական պաշտպանության վերաբերում դրա մի ենթաճյուղը վերաբերվում էր հենց տեղեկատվական տեխնոլոգիաների եւ կիբերտիրույթում համատեղ գործողությունների։ Ես մի օրինակ բերեմ, Հյուսիսային Կորեան, որքանով որ տարօրինակ է, ունի կիբերստորաբաժանում 6000-ից ավել զինյալ մարդկանցով, որոնց մեծ մասը գործում են Հյուսիսային Կորեայի տարածքից դուրս։ Եվ այդ մարդկանց ընտանիքի անդամները, Հյուսիսային Կորեայի տարածքում ապրող ընտանիքի անդամները ունեն աներևակայելի առավելություններ պետության կողմից սոցիալական շատ մեծ աջակցություն եւ այլն։ Իսկ մեր հայրենակիցները առանց իշխանության միջամտության իրենց գործը արեցին։ Խնդիրը միայն նա չի, որ մենք կարողանալու ենք արդյոք այդ մասնագետներին լավ վարձատրել։ Մենք յուրաքանչյուր մասնագետի, յուրաքանչյուր մարդու պետք է կարողանանք հստակ ներառել Հայաստանի Հանրապետության կիբեր տիրույթի եւ կիբեր ռեսուրսների լիարժեք եւ երկարաժամկետ անվտանգության։ Տեսեք, երբ որ ասացինք, որ Քոթանջյանի ինստիտուտը մշակում էր կիբեր ռեսուրսների կառավարման ազգային համակարգ, շատ խորքային ուսումնասիրել են հատկապես Իսրայելի, Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի փորձը, որոնք առաջատար պետություններ են, առաջատար հնգյակի մեջ են մտնում։ Եվ այս առումով նաև կիբեր ռեսուրսները մեծ ներդրումներ են պահանջում։ Միայն ներդրումներ կարող են բերել եւ հայկական պոտենցիալի վրա շատ մեծ ներդրումային կիբեր տարածության մեջ ներդրումային իրական արդեն ներդրումներ կարող էր բերել, այնպես ինչպես օրինակ Իսրայելը, չկա երևի աշխարհում առաջատար տեղեկատվական տեխնոլոգիաների կազմակերպություն, որ Իսրայելում այսօր չունենա իր հետազոտական կենտրոնները, մասնաճյուղը եւ այլն։ Միայն Իսրայելի Կիրյատ Գատ քաղաքում Intel-ը եւ HP կազմակերպությունները հսկայական մի հետազոտական եւ մասնագիտական քաղաք են ստեղծել, այո, եւ Microsoft-ը եւ HP-ն եւ Intel-ը եւ մնացած բոլոր կազմակերպությունները, Google-ը եւ այլն, տասից ավել խոշոր կազմակերպություններ օգտվում են այդ ներուժից։ Այդ ներուժը նաեւ մենք ունենք։ Սրանք եթե չգային, չքանդեին մեր պետությունը, այսօր Հայաստանի ձայնը այդ մեխանիզմներով, պետական մեխանիզմներով շատ ավելի բարձր կլներ։ Միայն 2017 թվականին Իսրայելը կարողացել է 1.17 միլիարդ դոլարի ներդրում բերել, որի արդյունքում 2018 թվականին 3.8 միլիարդ դոլարի արտահանում է իրականացրել տեղեկատվական եւ կիբեր անվտանգության տեխնոլոգիաներում իսրայելական տեխնոլոգիական ընկերությունների, այսպես բաժնետոմսերը ամենաարդար։ Դրա համար ասում, պետությունը եւ պետական կառավարումը, քաղաքական կառավարումը խիստ էական է, կարեւոր է առաջնորդին անվտանգության տեսակետից եւ մնացած այդ հերթին արդեն նաեւ ընդհանուր գլոբալ պետական անվտանգության տեսակետից։ Շատ հետաքրքիր է ձեզ այդ զրցելը, խոստացեք, որ եւս մեկ անգամ կհյուրընկալվեք, ես լիահույս եմ, որ կիբերանվտանգության ընդհանրապես անվտանգության հողեղ են Հայաստանի անվտանգության խնդիրը, մենք կլուծենք նաեւ կանցնենք այդ հարցին։ Ես ներկայացնեի պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի հետ, դուք դիտում եք Երեկոյան լուրեր, Աբրամ Գասպարյանի հետ, կանդիպենք վաղը նույն տաղավարում, նույն ժամին։ Գին դեղեք։